կյանքն ապրել շախմատային քայլերի ճշգրտությամբ, նույնքան մտածված ու խորը։ Իսկ երբեմն էլ գուցե թողնել, որպեսզի կյանքը ուղղորդի քեզ, ուտանի ժամանակի ճանապարով։ Իմ հյուրն է այսօր Մխիթար Հայրապետյանը։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Դուք տանը 3 երեխա եք եղել, դուք ամենակրտսերը։ Օգտվել եք այդ առավելությունից։ Ոչ, կարծում եմ։ Բացարձակ երբեք։ Առնվազն չեմ հիշում։ Ձեր ծնողները բավականին մեծ տարիքում են ունեցել ձեզ, և ես գոնե կարող եմ պատկերացնել այդ տարիքային տարբերությունը, երբ ունես հորդ հետ։ Ձեր պարագայում սա խանգարել է, օգնել է։ Շուրջ 38 տարվա տարբերություն կա մեր միջև։ Մի անգամ արդեն իսկ ունեցել եմ 3 տարի առաջ խոսելու այդ թեմայով։ Այո, կարծում եմ որոշակիորեն խանգարել է, որպեսզի մենք լինենք ընկերներ կամ դառնանք ընկերներ, որովհետև այնուամենայնիվ այդ տարիքային մեծ տարբերությունը ինչ որ առումով հեռավորություն առաջացրել է։ Տարբեր կերպ իհարկե փորձել ենք դա կոտրել, բայց այնուամենայնիվ չեմ կարող պնդել, որ դա չի ազդել։ Ես մշտապես, ինձ համար ինքը մշտապես այսպես շատ մեծ և ավելի հեռավորության վրա գտնվող մեկն է եղել, տանը, որի խոսք ինձ համար եղել է շատ ծանրակշիր, շատ խիստ, և ես բավականին կաշկանդված եմ եղել իր ներկայությամբ։ Տանը ընկերս եղել է մայրս, թե որ տարիքային տարբերությունը ավելի փոքր է եղել, թե իր խառնվածքի բերումով մշտապես կիսվել եմ իր հետ, ինչպես և քրոջս։ Իսկ երբևէ չեք մտածել, որ գուցե պատճառը իրականում տարիքային տարբերությունը չէ, այլ գուցե ձեր հոր տեսակը։ Նաև, դա ևս, դրանք տարբեր գործոններ են, կարծում եմ, դրանցից յուրաքանչյուրը իր դերն ունի։ Հայրս, կարծում եմ, նաև իր մասնագիտությամբ, իր կյանքի առաքելությամբ ինքն իր ներսում ավելի շատ պարփակված մարդկային տեսակի կրող է, և իր աշխարհով, իր ներաշխարհով, իր արվեստով, իր քանդակներով, իր լրությամբ։ Իր էմոցիաները այնտեղ են լինում։ Այո, այնտեղ է եղել, և դրանում էլ, արվեստում էլ արտահայտել է իր էմոցիաները։ Նաև նկատի ունեմ թե տարիքային, և թե այո, խառնվածքը, տեսակը։ Մորս հետ կոմունիկացիոն առումով շատ ավելի հեշտ է եղել, նա մշտապես արտահայտվող է, զրուցում ենք, ինքն է մշտապես նախաձեռնում, հարցնում, դա ևս ճիշտ եք նկատել։ Իսկ չեք նկատել, որ մեր ծնողները տարիքի հետ ավելի հուզական են դառնում, ավելի գուցե այն իրավիճակներում, որ այն ժամանակ այլ արձագանք կտային, հիմա այլ կերպ են վերաբերվում դրանց։ Ինչու՞ միայն ծնողները, բոլորս։ Դե մենք էլ, բայց հիմա ժամանակի ընթացքում բոլորս էլ ավելի հուզական ենք դառնում, իհարկե։ Ծնողները երեխաների նկատմամբ և ոչ միայն, առհասարակ կյանքում, իրենց էմոցիաները արտահայտելիս, տարբեր իրերին տարբեր կերպ նայելիս, տարբեր կերպ արձագանքելիս, այո, ես ինքս ավելի հուզական։ Զգում եք դա ձեզ վրա։ Եվ 3 ավելի հուզական էի, քան դրա նախորդ օրը։ Մի առիթով ձեր հայրը ասել է, ես Մխիթարի 5-ով ավելի շատ եմ ուրախացել, քան նրան նախարար դառնալով։ Երբ ես լսեցի նրա այս խոսքը, ես հասկացա, որ իրականում այո, նա շատ քիչ արտահայտվող մարդկանցից է, բայց իրականում ապացուցվեց այն, ինչի մասին խոսում էինք րոպեներ առաջ, որ էմոցիաների տեսանկյունից շատ ավելի տաք ու շատ ավելի ջերմ գուցե, բայց ներսում։ Դե հայրս ինձ այնքան շատ է սիրել մշտապես, որ չի ցանկացել, որ լինեմ կամ հայտնվեմ քաղաքականության մեջ։ Կարծում եմ, ոչ մի ծնող չի ցանկանա իր երեխայի համար նման սցենար կյանքի։ Եվ իրավան բարդարացիորեն այդ որոշումը կամ այդ իր որոշումը պայմանավորված է եղել մտահոգություններով և անհանգստություններով։ Երբ քաղաքականությունը
Հեշտ բան չէ, լի է ռիսկերով եւ դրանով էր միայն պայմանավորված, որ ոչ թե ցնծություն չառաջացեց, ավելին հայրս ամենևին էլ երջանիկ չէր, որ ես մեծ քաղաքականություն մուտք եմ գործում։ Երբ 17 տարեկանից ընդդիմադիր ակտիվ քաղաքական գործունեությամբ կամ քաղաքացիական գործունեությամբ էի տարված, մշտապես իր մեջ կար տագնապ։ Ասում էր, իսկ գուցե քո պայքարը քո սկզբունքների ու արժեքների համար գուցե այլ կերպ փորձես առաջ տանել։ Երևի թե ավելի սակավ ռիսկային կամ վտանգներով լի ոլորտում, օրինակ կրթությամբ։ Եվ որպես ծնող կարծում եմ, որ արդարացված մոտեցում է եղել։ Բայց երբ այնուամենայնիվ իմ որոշումը եղել է վերջնական, ի պատիվ ծնողներից իրենք թեկոնքիս եղել են ու կան։ Փաստորեն արդիր պատմության մեջ մեր Եվրոպայի դուք երկուսից մեկն եք, ով այդքան երիտասարդ տարիքում 27 տարեկանում նշանակվեց նախարար։ Այդ օրերին անդադ խոսում էին այն մասին, որ դուք շատ երիտասարդ նախարար եք, քննադատություններ, խոսքեր։ Դուք ինչպես սրա միջով անցաք։ Ես դեռ անցնում եմ։ Դժվարությամբ, բայց չեմ ուզում բողոքել, նվնվալ, որովհետև իմ որոշումը եղել է լիուլի գիտակցված։ Այլ բան, որ սպասելիքներս գուցե այլ էին, գուցե մտածում էի, որ նույն երիտասարդությունը այլ կերպ կընկալի իմ նշանակումը, եւ ոչ միայն իմ։ Ես 27 էի, բայց մյուս ընկերներս 28, 30, փոխվարչապետի համար 29 տարին ևս բավական երիտասարդ տարիք է։ Մեր քաղաքական, մեծ քաղաքականություն մուտքը գուցեև ես չարդարացված անիրավի ակնկալում էի, որ երիտասարդության մոտ կնկալվի որպես հնարավորություն իրենց համար։ Յուրաքանչյուր ոլորտում, ի դեպ, ոչ միայն քաղաքականության։ Ճիշտ է։ Ես պարզապես հիմա պրոյեկտում եմ քաղաքականության վրա, յուրաքանչյուր ոլորտում, ոչ թե սրերով եւ հարցադրմամբ ինչու նա եւ ոչ ես, այլ պարզապես արձանագրումով, որ միգուցե այս պահից սկսած հնարավոր է կրտնաջան աշխատել եւ 27 տարեկանում լինել նախարար։ Հետևաբար, այո, գուցե սպասելիքների առումով այլ էին, բայց գիտակցված էր իմ որոշումը եւ այնուամենայնիվ, որքան էլ դժվար լինի, այդ առումով եւս 2018-ը վճռորոշ էր։ Ես այսօրվանից սկսած վստահ եմ, որ քաղաքական դաշտում, քաղաքական կյանքում դա պիտի պահենք, այդ ավանդույթը, որ մենք փոխել ենք, որ նախկին այդ ուսխորհուրդների տարբեր բազաների, ես առանց այդ ամենի հավատարիմ լինելով քո սկզբունքներին, քո սրտին լսելով, դու կարող ես լինել ու դառնալ որոշում կայացնող 27 տարեկան։ Սա կարևոր ձեռքբերում է, պիտի փայփայենք դա։ Իսկ գուցե այդ վստահությունը ձեր գալիս է նրանից, որ դուք նաև չափազանց շատ եք աշխատել ինքներդ ձեզ վրա եւ գիտեք, որ արժանի եք դրան ձեր անցած ճանապարհով, ձեր ուսմամբ, ձեր կրթությամբ, ձեր ինքներդ ձեզ վրա աշխատելու ունակությամբ։ Ես այդ հարցին շատ եմ տվել, մի պահ գտել եմ դրա պատասխանը, թե այդ ինչպես ստացվեց, որ 27 տարեկանում ես նշանակվեցի, արդյոք ուրիշ մեկը չկար, որ ավելի արժանի էր։ Գտել եմ պատասխանը եւ ես կարծում եմ, որ դիեզերքում միլիոնավոր սցենարներ համընկել են, միլիոնավոր մասնիկներ համընկել են միմյանց հետ, որ ես այդ տարիքում նշանակվել եմ այդ պաշտոնին, ոչ թե որ ավելի լավ թեկնածու չկար։ Մենք 10 միլիոն հայ ենք, կարծում եմ ավելի լավ թեկնածու կգտնվեր, բայց կյանքը այդպես է դասավորվել, տիեզերքն այդպես է կամեցել այդ պահին, այդ տեղում, ժամանակի ու տարածության մեջ, եւ այս իմաստով ապագան է կարևոր, թե ինչ եմ անում ես, որպեսզի արդարացնեմ տեղի ունեցածը։ Դա շանս է, ինչպես եմ ես օգտագործում այդ շանսը։ Դուք պիտի աշխատեիք ձեզանից և տարիքով
ավելի մեծերի հետ եւ փորձով։ Ձեր մոտեցումները այս իմաստով ինչպիսին են եղել ու կան, որովհետեւ դուք առանձնանում եք այդ իմաստով։ Ես շատ թերություններ ունեմ, բայց որոշակի դրական կողմեր եւս ունեմ։ Եվ դրանցից մեկը, որ վերջին 3 տարիների ընթացքում չարաշահելով իմ պաշտոնեական դիրքը, ես սկսել եմ անընդհատ շփվել, խոսել մեծերի հետ։ Ընդ որում մեծերը ասելով ես միայն տարիքը նկատի ունեմ։ Մարդկանց հետ ում ավելի շատ ուզում եմ լսել եւ ամենևին կարիք չունեմ ինձ ցույց տալու իմ հմտությունները, գիտելիքները եւ ագահաբար էգոիստի պես լսում եմ եւ առանց ամաչելու։ Որո ինչու եմ ասում պաշտոնեական դիրքս չարշավելով, որովհետեւ ես չեմ բացառում, որ առնվազն նրանց մի հատվածը, եթե ես 2016-ին փորձեի իրենց հետ շփվել, դա փոխադարձ կլիներ։ Հիմա հնարավորություն է ինձ ընձեռնվել։ Ես այս պահին որոշում կայացնող եմ։ Առնվազն գոնե դրանով պայմանավորված ինձ չեն մերժում։ Բայց լավ է, որ առաջին հանդիպմանը արդեն իրենք ցանկանում են, որ հետևի երկրորդը, երրորդը, որովհետև իրենց ազդեցությունը ինձ վրա, դա նշանակում է ազդեցություն քաղաքականության վրա, ոլորտների վրա։ Շատ կարևոր է դա։ Դրանք դեկլարատիվ կամ պրոտոկոլային հանդիպումներ չեն։ Դրանք ազդում են ինձ վրա տարբեր կերպ, տարբեր չափաբար։ Տարիներ առաջ, երբ ձեր մայրիկի հետ, հետո էլ ուսանողական տարիներին անցնում էիք Բաղրամյան փողոցով, հայտնի, գեղեցիկ, լուսավորված շենքի մոտով։ Դուք գիտեիք, որ մի օր այդտեղ եք աշխատելու։ Իհարկե։ Ժամանակային առումով մի քիչ ավելի վաղ տեղի ունեցավ։ Ընդհանրապես ես պատկերացնում եմ մեծ քաղաքականություն, իմ մուտքը 35 տարեկան։ Չի գիտեմ, այդպիսի զգացողություն ունեցել եմ։ Բայց միանշանակ ես գիտեի, ես դրան գնացել եմ, կամ կյանքը դրան ինձ տարել է։ Եվ մշտապես ասում եմ, այլ բան, որ ազգային ժողովը այդ ժամանակ ինձ մոտ ասոցացվում էր պարզապես քաղաքականության հետ։ Ես երբեք չեմ երազել օրենսդիր գործունեության մասին։ Ինձ էլ չեմ համարում մեղմ ասած լավագույն օրենսդիրներից մեկը։ Ես իմ բնույթով իմ օգտակարության տեսանկյունից ինձ համարում եմ ավելի գործադիր մարդ։ Պարզապես ժամանակի կյանքի այս փուլի բերումով ես պարլամենտում եմ, առայժմ պարլամենտում եմ։ Նկատի ունեմ, երբ մորս ասում էի, որ ես խորհրդանում եմ աշխատելու, կոնկրետ շենքը նկատի չունեի, ես նկատի ունեի քաղաքականությունը, բայց փաստորեն խոսքն այնքան ուժ ունի, որ հենց այդ շենքում եմ այսօր։ 2019 թվին մի միջադեպ է եղել ձեզ հետ, որից հետո դուք գրել եք հոդված եւ այն դեռ հրապարակված չէ։ Այսօր դուք պատրաստ եք խոսել այդ մասին, թե ոչ։ Պատրաստ եմ խոսել, բայց վստահ չեմ, որ եթերաշրջանը կբավարարի։ Հոդված իմ վախերի մասին էր։ Եվ մի քանի անգամ արդեն իսկ պայմանավորվածություն ունեցել եմ տարբեր ԶԼՄ-ների հետ այն հրապարակելու։ Կարող ենք վախերից խոսել, եթե կուզեք։ Ժամանակը գալու է այդ հոդվածը հրապարակելու մի օր, թե գուցե այն կմնա ինչ-որ միտեղ փակված։ Եկեք։ Եկեք խոսենք։ Վախերից արժե խոսել առհասարակ, կարծում եմ։ Իհարկե։ Յուրաքանչյուր մարդ ունի վախ կամ վախեր, եւ յուրաքանչյուր մարդ գիտի դրանց մասին, իմ կարծիքով։ Այլ բան թե որ գիտակցական շերտում են դրանք։ Հա, գիտակցում է մարդ կամ ենթագիտակցական կամ ոչ գիտակցական մակարդակում, բայց յուրաքանչյուր մարդ գիտի դրա մասին։ Եվ այդ վախերը անընդհատ քո աչքի առջև անցնում են կյանքի տարբեր փուլերում։ Մի բան է, երբ դու ունես համարձակություն նայելու դրանց աչքերի մեջ եւ հասկանալու ինչ պիտի անես այդ վախերի հետ։ Եվ մի բան է, երբ դու հայացքդ թեկում ես։ Երբ նայում ես աչքերի մեջ, կարծես կարողանում ես նաև վնասազերծել։ Երբ դուք ասացիք, որ ես ինձ վրա աշխատել եմ, ուրախ նախ շնորհակալ եմ այդ գնահատականի համար։ Ես երևի 7-8 տարի շարունակ տարատեսակ ինքնազարգացման
դասագրքեր եմ ընթերցել կամ գրքեր եմ կարդացել։ Նաև դրանով է պայմանավորված իմ համարձակությունը։ Նաև վախերի աչքերի մեջ նայելը դա որոշակի հմտություն է։ Չեմ ուզում, որ մենք դա ժխտենք։ Որոշակի դա նաև կախված է մարդու կրթական ցենզի հետ, դաստիարակության հետ, որովհետև գիտեք, վախերն էլ շատ նուրբ թելերով են սահմանված։ Գուցե դու պիտի դրանց սահմանումը տաս, թե ինչ նկատի ունես վախ։ Ես համարձակորեն նայել եմ այդ վախերից հիմնականը, որը հետո դարձավ հոդվացի հիմնական պատճառը, քաղաքականության մեջ իմ ամենագլխավոր վախն է։ Ինչու քաղաքականության, որտեվ ցավոք սրտի, դա իմ առօրյա կյանքի քերակշռող մասն է, քաղաքականությունը։ Հետևաբար վախերն էլ այս պահին ավելի շատ փոխ կապակցված են հենց այդ ոլորտի հետ։ Գլխավոր վախս դա իրականությունից հեռանալն է։ Քաղաքականությունը երկու կողմ ունի՝ հնարավորություն և ճահիճ, կախված է քեզնից, թե ինչ տեսքով քեզ կմատուցվի այն, թե դու ոնց կվարվես քաղաքականության հետ։ Քաղաքականությունը կլինի քեզ համար միջոց, թե դու կդառնաս նրա համար միջոց։ Այս վախերն են հիմքում եղել։ Մի ավտոբուսի պատմության մասին է։ 2018-ին, երբ նշանակվեցի նախարար, ես վստահ էի, որ լավ բան եմ անում։ Ամեն օր ժամը 7-ին ես այսպես սկզբունք էի որդեգրել, որ պիտի ամենաառաջինը գնամ աշխատավար և ամենավերջինը դուրս գամ այնտեղից։ Գիտեք, էնտուզիազմով շատ ոգևորված էինք այդ հեղափոխական շրջանում։ Հա, այս ամբողջ կյանքի ընթացքում կուտակված այդ երազանքները նվիրական, պիտի գնաս ու իրականացնես, այո, քեզ այդ պահը, այդ հնարավորությունը տրված է։ Եվ ես 2-3 ամիս շարունակ իմ բակից նստում էի ծառայողական մեքենան, կամ ինչպես ասում են, պադավատը, և գնում էի նախարարություն, որտեղ կա պարկինգ, այդ պարկինգը հանրային հատվածում չի, դա շենքի տակա, որտեղ նախարարը իշնում է, նստում է իր համար նախատեսված վերելակը և գնում է իր աշխատասենյակ։ Այդ ընթացքում ես ոչ ոքի չէի տեսնում, իմ վարորդին է։ Բայց ես վստահությամբ լի էի, որ շատ լավ բան եմ անում։ Ես իմ ամենօրյա աշխատանքով բարիք եմ ստեղծում ժողովրդի համար։ Երրորդ ամիսը այնպես ստացվեց, որ մի անգամ բախտս բերեց, պիտի ավելի շուտ գնայի տուն, ժամանակ անցկացնեի ընտանիքիս հետ, և միասնիկյան պողոտայով, որ եղել է իմ մշտական այդ ճանապարհը, դասի գնալու, գործի գնալու 8-րդ զանգվածից մինչև կենտրոն։ Ես հայացքս գցեցի 42 համարի ավտոբուսի վրա, որը էլի եղել է իմ մշտական կյանքի զգալի հատված են, դա եմ անցկացրել։ Կյանքի մտորումները, մարդկանց մասին, փոխհարաբերությունների, ցավերի, ուրախության, կարևոր պահեր եմ անցկացրել ավտոբուսում 27 տարի։ Եվ ես նայեցի, էլի երեկոյան ժամեր, տենց շատ ծանր, լցված մարդիկ, բարձրանում էին մասիվ, ու անմիջապես թեքեցի գլուխս, սկսեցի նոյդ շպվել կամ ինչ-որ ֆեյսբուքով թերթեի կարդում, չգիտեմ, հետո ինչ-որ վճռորոշ բան կատարվեց ինձ հետ, ինչ-որ բան ինձ ասաց, որ ես նորից պիտի հայացք գցեմ ավտոբուսի վրա։ Նորից նայեցի ու հիշեցի իմ խոստումը։ Իմ բախտը բերում էր, ես միշտ առջևում էի նստում, որովհետև 8-րդ մասիվից էր սկսում գալ 42 համարը, դա համարվում էր մեծ ձեռք բերում։ Բայց միևնույն է, հետ գնալիս միշտ ինձ խոստանում էի, որ հենց երբ գնամ քաղաքականությունը, դարձը լուծելու է։ Հետո հասկացա, որ ես 3 ամիս մոռացել եմ այդ մասը։ Եվ անգամ երբ նայել եմ դրան, ինձ մոտ ոչինչ չի արտնացել առաջին անգամ։ Հետո ինչ-որ ներքին ձայն կամ գուցե Աստված ինձ ստիպել են, որ նորից նայեմ։ Եվ այդ ամենը նորից արտնացել եմ։
քաղաքականությունը, երբ ես ասում եմ, որ ճահիճը, հա, ի տարբերություն սովորական ճահիճի ինքը ներքև չի քաշում, ինքը քեզ վերև է բարձրացնում։ Դրա հիմնական նպատակը, որ քո ոտքը հողից կտրվի, պոկվի հողից։ Եվ երբ պոկվում է հողից, դու կորցնում ես վերահսկողությունը պրոցեսների նկատմամբ, երբ դու դառնում ես կառավարելի։ Սրա մասին է իմ ոտքից։ Ես շնորհակալ եմ, որ դուք կիսվեցիք մեզ հետ այսօր։ Ահ, դուք բայց հեշտ ճանապարհներ փնտրող մարդ չեք, թե ես սխալվում եմ։ Դա ինքնանպատակ չի իհարկե։ Երբ կան հեշտ լուծումներ, ինչու չօգտվել դրանից։ Ես ընդամենը չեմ վախենում դժվար ճանապարհներից։ Դուք երբ ինչ-որ որոշումներ եք կայացնում, լսում եք փաստարկներ, հակափաստարկներ եւ այդ զրույցը ավելի շատ արտաքին դաշտում է տեղի ունենում, թե հենց ձեր ներսում։ Ահա, սկզբում արտաքին։ Չկա աշխարհում որևէ հարց, որը իրավունք չունի հնչեցվելու։ Չկա աշխարհում որևէ հակափաստարկ կամ հիմնավորում իմ ասածին, ի պատասխան։ Եվ կախված նրանից, թե որքանով է դա պինդ ուժեղ համոզիչ, ըստ այդմ էլ ես գուցե փոխում եմ իմ որոշումները, սկզբում լսելով, հետո այդ ամենը համադրելով։ Ես ինձ չեմ համարում կրթության մասնագետ եւ սփյուռքի մասնագետ եւ գիտության մասնագետ եւ այն բոլոր ոլորտները, որ համակարգում։ Եվ երևի թե ես երբեք էլ չեմ դառնա նեղ մասնագետ։ Բայց ես ինձ համարում եմ լավ կառավարիչ։ Ներեցեք անհամեստությանս համար, իսկ կառավարիչը պարտավոր է լսել բոլոր, այդ թվում եւ առաջին հայացքից անհետ-հետ թվացող փաստարկները, նա պարտավոր է եւ վերջում կայացնի որոշում։ Տարիներ շարունակ դուք միշտ եղել եք շախմատի մեծ սիրահար եւ տարիներ շարունակ նաեւ բացառիկ ավանդույթ է եղել ձեր հոր հետ խաղը։ Անցան տարիներ, դուք դարձաք Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ։ Ինձ հետաքրքիր է այստեղ էլ այս տիեզերական ուժներ, երազանքի իրականացման պահ կար էստեղ, թե դուք չէիք մտածում սրա մասին ու սա էլ եղավ։ 2019 թվականին Երևանի շախմատի ֆեդերացիայից ինձ հետ կապվեցին իմ գործընկերոջ Արտակ Մանուկյանի միջոցով, ով շատ լավ շախմատիստ է, բայց նաև ոչ պակաս լավ պատգամավոր։ Եվ նշեց ինձ փոխանցել էին, որ իսկ գուցե Մխիթարը, որ այդքան տարված է շախմատով, նաև սպորտի հանձնաժողովի նախագահն է, իսկ գուցե ինչ-որ կերպ փորձի լուծում գտնել։ Խնդիրը հետևյալն էր, որ նախկին քաղաքապետը շարունակում էր մնալ ֆեդերացիայի նախագահ, բայց հասկանում եք, քաղաքական պատճառներով, որ շակ իրողություններ էին փոխվել, չէր հասցնում Տարոն Մարգարյանը զբաղվել շախմատով։ Եվ նախաձեռնությունը եկել է շախմատային հանրույթից, բայց ոչ համահայկական շախմատային հանրույթից, այլ երևանյան։ Ես երբեք Հայաստանի շախմատի ֆեդերացիայից որևէ ուղղ չեմ ստացել այնտեղ գնալու։ Ես հարցրել եմ, ես պետք եմ Երևանի շախմատի ֆեդերացիա։ Գամ ծառա եմ, եթե ուզում եք կգամ։ Եվ ինձ չի հետաքրքրում որևէ ինտրիգ, որևէ բան, որևէ ներքին խոհանոց, թեպետ եւ ինձ փորձել են ներքաշել։ Երևանի շախմատի ֆեդերացիա գնացել եմ, որովհետեւ եղել է իմ կարիքը։ Այն պահին, երբ ես գամ, որ իմ կարիքը չկա, անմիջապես այդ օրը կկայացնեմ որոշում։ Դուք նաև սևակ եք շատ կարդում եւ 1966 թվականին ՀՍՀ գրողների միության 5-րդ համագումարի ժամանակ սևակն իր ազգային սնապարծություն ու ազգային արժանապատվություն ելույթի ժամանակ հնչեցրել է հետևյալ տողերը. Մենք իրավունք չունենք ուշանալ պատմության գնացքից կամ օթանավից։ Մենք պարտավոր ենք շահել շախմատային մեր այն խաղը, որ սկսել ենք ոչ թե մենք, այլ Մեսրոպ Մաշտոց։ Ես գիտեմ, որ հարցը շատ ծավալուն պատասխան պիտի ստանա, բայց պիտի խնդրեմ, որ փորձենք կարճ։ Մենք ինչ պիտի անենք ճուշանալու համար ըստ ձեզ։ Ավելորդ կլինի, եթե ասեմ, որ ուշացել ենք շատ, բայց ոչինչ կորսված չէ։ Ես 100% հավատում եմ ապագային, որովհետև
հավատում եմ մեզ, մեր ինքնությանը, մեր արմատներին։ Ես կարճ չեմ կարող պատասխանել, ես միայն կարող եմ ասել, որ ընդամենը հարկավոր է դասեր քաղել պատմությունից ու մեր սխալներից և համախմբվել, անկախ նրանից իրար սիրում ենք թե չէ, համախմբվել, որովհետև մեր նպատակը մեզ այլևս չի վերաբերում, այն ինչ մենք հիմա կանենք կվերաբերի մեր երեխաներին։ Վատ է, որ երիտասարդ մեկից եք լսում նման բաներ, բայց գոնե թե ապագայի շուշ պիտի համախմբենք։ Երբեմն հենց երիտասարդներից պետք է սա լսել, իմ կարծիքով։ Դաշտը փոխենք։ Հարցազրույցներից մեկում հարցին, թե ով կարող է դառնալ ձեր կինը, դուք ասացիք. Ինձ ամենահամապատասխան կինը, ես նկատի չունեմ լավագույնին, նա, ով ամենաշատը կհամապատասխանի ինձ իր առավելություններով ու թերություններով, իմաստուն, բավականին խորը հոգի ունեցող, ինձ հասկացող, ինձ հետ երկար լռող, բայց դրանից ինձ հետ շփվող, բարի։ Նշված հատկանիշները որքան պարզ են բարերի մեջ, այնքան դժվար իրականության մեջ։ Դուք գտաք նրան։ Գտա։ Դուք պահանջ կոտեք ավելի շատ ձեր շրջապատի նկատմամբ, թե ինքները ձեր։ Չէ, իհարկե, ինքս ինձ իմ նկատմամբ, իհարկե։ Եվ երանի թե բոլորը այդպես նայեն իրերին։ Հաճախ եք լռում միասին։ Այո։ Այո, հատկապես։ Երբ արհավիրքների միջով ենք այս։ Խոսքերը հատկապես այս փուլում նույնիսկ ավելորդ է։ Երևի թե հիմա բոլորը պիտի լռեին Հրաչուի, ես այդպես էի պատկերացնում, պիտի մի հատ լռեին ու վերաիմաստավորեին շատ բան պատերազմից հետո, բայց միամտաբար եմ կարծել, հիմա ավելի շատ է աղմուկը կամ մինչև պատերազմը։ Գուցե կգանք դրան։ Այլ տարբերակ չկա։ Շնորհակալ եմ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը, փորձենք արագ։ Որտեղ և ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ, և հենց հիմա։ Իսուս Քրիստոսի։ Ինչի համար եք ուզում ամենից շատ հպարտանալ, ասենք 80 տարեկանում։ Դե ապրածս կյանքի համար։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի։ Երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Չէ, չեմ ուզում։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Չգիտեմ, բարդ հարց եք տալիս։ Շատ հաճախ եմ լռում և տարբեր առիթներով, շատ հաճախ։ Ում եք ամենից շատ կարոտում։ Երևի թե մինչև 18-ը ունեցած շփումները ընկերներիս ու ընտանիքիս հետ, բայց որը կշտկեմ, կվերադարձնեմ վստահ։ Ում եք վերջինը ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Նրան։ Ումից եք վերջինը ներողություն խնդրել։ Նրանից։ Իսկ ումից եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Աստծուն, վստահաբար, Աստծուն։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի, ուղակի, զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Մխիթար Հայրապետյանը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։